Այսօր արդեն անվիճելի է, որ ժամանակին հայկական հեռուստատեսության եթերում ցուցադրված ներկայացումները իրենց ծանրակշիռ դերն են ունեցել մեր ազգային նկարագրի ձևավորման գործում. 80-ական թվականներին հեռուստատեատրոնն աչքի ընկավ թե խաղացանկի իր թեմատիկայով, թե ազգային գաղափարախոսությամբ և որ ամենակարևորն էր իր գեղարվեստական, գեղագիտական նոր ու հետաքրքիր դրսևորումներով. Այդ տարիներին ստեղծվեցին էկրանային ինքնուրույն մեծակտավ շատ ներկայացումներ, դրանցից մեկն էլ Կարլեն Վարժապետյանի բեմադրությամբ Հրանտ Մաթևոսյանի «Չեզոք գոտի» ներկայացումն է։ «Չեզոք գոտին» դա Հրանտ Մաթևոսյանի միակ դրամատիկական գործն էր, որ գրեց, և նա երևի չէր գրի, եթե մեր կողմից առանցին առանձնահատուկ խնդրանք չլիներ նրան, և այդ խնդրանքը գալիս էր մեր նախագահից, որ մեր բոլոր միջոցառումների մասնակիցն էր, և գլխավոր ռեժիսորից, որ այն ժամանակ երիտասարդ Կարլեն Վարժապետյանն էր։ Առիթը եղավ այն, որ Կարլեն Վարժապետյանը բեմադրեց Մաթևոսյանի բոլորովին թատրոնի դրամատուրգիայի հետ կապ չունեցող մեծամոր հրապարակախոսական էսեն, և նա դրսևորեց էկրանի և թատրոնի այնքան գունեղ մտածելակերպ, կերպարային և բեմադրական լուծումների շատ գունեղ մտածելակերպ, որ պարտապես մենք էինք կապշել, իսկ հաճելիորեն զարմացել էր հեղինակը, որտեվ նա ևս չէր պատկերացնում, թե իր էսեն այդպիսի բեմական կենդանի արտահայտություն կստանա, և դա էր պատճառը, որ Հրանտը սիրով համաձայնեց մեզ համար գրել։ Իդեպ ասեմ, որ հեղինակները քիչ շատ հաջողված իրենց պեստերը մեզ չէին տալիս, թատրոնների են տալից, որտև թատրոններում յուրաքանչյուր ներկայացումից հետո նրանք տոկոսային ստանալիքներ ունեն, մեզ մոտ դա չկա։ Իսկ Հրանտի համաձայնելը, Հրանտը, որ ժամանակի մեր դասական արձակի լավագույն ներկայացուցիչն էր, մեծագույնը, որի մոտ ազգային մտածելակերպը շատ սուր էր, շատ ցավագին էր, շատ խորն էր, մեզ համար շատ շահեկան մի գործ ստեղծեց։ Հերթական անգամ այդ գործը Հրանտի գործն է, մի հատ կարդա։ Կարդացի, և առաջի բանը, որ մյուս օրը եկա ասելու, ասի Կարլեն, ասի, սա ցենզուրան անցել է, ասեցի, հա դե անցել է, որ արդեն ցրցամ ենք տվել, ասի, հա, բայց դես կարող ընկնի Շահումյանի օրը, որովհետև դրանից մի քանի տարի առաջ Կարլեն բեմադրություն էր արել Շահումյան, հետո եկան Կենտկոմից, նստեցին, այն ժամանակ գաղափարական մասի ղեկավարը Կարլեն Դալլաքյան կար, դա էլ, և այնքան հեշտ, այնքան համոզելով, այնքան ուրիշ կերպ նրան հակառակվել է չէր լինի ընդհանրապես կարգը, այնպես կրճատեցին, որ երկու մասանոց ներկայացումը դառավ մի մաս, այսինքն ամբողջ նյութը մեջից հանեցին, և դառավ անիմաստ մի բան։ Ասի, տես, ես պատմություն չէ ասեց, գիտես ինչ կա, ես անգամ ես Պողոսյանի հետ խոսել եմ, Պողոսյան ասեց, ես ձեր մեջքին կկանգնեմ, իսկ Ստեփան Պողոսյան այնպես սասունցի մարդ էր, պինդ մարդ էր, հայրենասեր մարդ էր, և եթե ասում էր, անում էր։ Իհարկե Ստեփան Կարպիչի դերը նուրբ քաղաքագետի և գաղափարախոսության այդ նուրբ հարաբերությունները ճիշտ ղեկավարող մարդու գործունեության արդյունքում է, որ այնուամենայնիվ Կարլենի պես երիտասարդներ եկան հեռուստատեատրոն և առհասարակ կյանք, շատեր այստեղ հեռուստաֆիլմերի ստուդիայում եղան արժեքներ, Ստեփան Կարպիչի օրերին եղան դրանք, և արժանին պետք է տալ այդ մեծ գործչին։ 82 թվականի ամռանը արդեն մենք պիեսը ստացանք, իսկ Աշնանը արդեն Կարլենով ոգևորված տվեց անմիջապես իսկ կարդացի, և անմիջապես մտածեց բեմականացնելու մասին, բայց մեկ էլ տեսնեմ կոտրված է տրամադրությունը, Կարլեն ինչ է պատահել, ինքն էր շատ քչախոս մարդ է, կարծես ակցանով պիտի նրա բերանից ծկեց բառերը, և բացատրեց, ես զարմացա, որ հեղինակը և բեմադրիչը այդքան ներդաշնակ լինելով գեղարվեստական մտածելակերպով, իրենց տեսլականով հանկարծ մի բանում բախվել են, և ոչ մի կերպ չեն ուզում զիջել մեկը մյուսին, պատկերացնում եք, հանկարծ կարող էր տապալվել գործը, հիմա չգիտեմ ինչ անեմ,
ասացի Կարլեն, ես կգնամ, ինձ շատ լավ են վերաբերվում գրողների միությունում, ինքան ինչ ժամանակ գրողների միության նախագահներ, գնացի տեսա շատ ծանր հիվանդ է Մատևոսյանը, ստիպած եղա տուն գնալ, մի խոսքով շատ նարդորեն տարա զրույց այն բանին, հանգեցրի այն խնդրանքին, որ եկեք դուք վստահեք բանին Կարլեն Վարժապետյանին և պարզապես ստեղծագործական ազատություն տվեք նրան, ինքը ասեց իհարկե, բայց պարզապես ես գրելիս անդադ պատկերացրելով Խորեն Աբրամյանին, իմ տեսլականում միայն նա է ճարտարապետի դերում, ասեց, բայց եթե ռեժիսորը ուրիշի է տեսնում, Սոս Սարգսյանն էր տեսնում, որտև Կարլենը մտածում էր անի այդ ճարտարապետական մեր վեհությունը, այդ սյունաշարեր ամբողջը, նախշազարդերը զուգակցել, համադրել ճարտարապետի կերպարի հետ, իսկ ճարտարապետի աչքերը, Սոս Սարգսյանի աչքերը, որ նմանը չունեն, հենց համընկնում էին այդ խոհական զգացումնային տեսլականին, որ Կարլեն ուներ. Երբ որ առաջի ընթերցանությունը գնաց, պիեսը պետք է կարդային, հավաքվել էին բոլորը, դերասանական խումբը, ստեղծագործական ամբողջ խումբը այնտեղ էր և գեղխորհուրդներ, իսկ գեղխորհուրդը բավական լուրջ մարդկանցից էր կազմած, բարձր մտավորականներ էին, Մարատ Մարինոսյան, Մոնիկա Տերպողոսյան, Մանուկ Մնացականյան, Հայկ Վարդանյան և շատ հետաքրքիր Կարեն Մանանդյան լուրջ մարդիկ էին գործից հասկացու։ Եվ հիմա Հրանտ Մաթևոսյանը կարդում է այդ պիեսը, մի քանի հոգի կարդացել են, մնացածը չգիտեմ, իսկ այնտեղ 50-ի չափ մարդ է հավաքված, Հրանտը կարդում է, կարդում է միատոն, ստորակետ, վերջակետ, միջակետ, ոչ չին բայց չկա, շեշտադրում, ոչ, միատոն կարդում է, ես քանի որ ծանոթ էի արդեն գործին, մի քանի անգամ կարդացել էի, նայում եմ մարդկանց ռեակցիային, լսում եմ, բոլորը շատ ուշադիր լսում են, կարդաց այդպես մի ժամ հետո հոգնեց, այն ժամանակ Անրանիկ Հարությունյանը դերասան պետք է դեր խաղար, հետո ինչ-որ պատճառներով չխաղաց այդ ներկայացման մեջ և Անրանիկ կողներ Հրանտն ասեց, Անրանիկ հոգնեցի, արդ մի քիչ էլ դու կարդա, հիմա Անրանիկն է կարդում, դերասան, ամեն ինչ տեղն է, շեշտադրությունը, ստորակետ, կետ, միջակետ, չգիտեմ, ամեն ինչ տեղն է, 5 րոպե հետո ես նայում եմ մարդկանց ոչ ոք չի լսում, տեքստը չի լսվում, չեն հասկանում մարդիկ, ճիշտ կարդում է չեն հասկանում և Անդրանիկի ինքը հասկացավ դա ու 5 րոպե հետո պաուզա տվեց, նայեց, ասեց, Հրանտ, դու ես գրել, դու էլ կարդակ ու տեքստը, դեռ կար մի հատ շատ հետաքրքիր բան, Հրանտը նշանակություն չունի, որ սխալ էր կարդում, նա կարդում էր ըստ էության։ 3 տասնյակ մասնակիցների հետ նստեց շատ հրաշալի մի ներկայացում, որտեղ նախորդ ներկայացումների համատությամբ շատ պարզ դասական արտահայտչաձև էր ընտրել, սիմվոլ, մետաֆոր, այդպիսի բաներ նա չէր օգտագործել, բայց փոխարենը շեշտել էր խորքով ազգային հանճարի մտածելակերպը, կարողությունը հայ ժողովրդի և այնտեղ սերնդի շարունակությունը, գոյատևության և հանճարի շարունակության գաղափարը, որ Հրանտը դրել էր ճարտարապետի, հետո մի շորական շինական, որ հրաշալի խաչքարեր է քանդակում Սիմոնի և Սիմոնի որդու, թորնիկ ենք կոչում, թորնիկի միջոցով, որը արդեն նոր ժամանակի երիտասարդ է և շատ ստապ, նա չի թողնի, որ իր ազգին որև է մեկը կարողանա կամահրանքի ենթարկել, արդեն սերնդի այդ գաղափարը Հրանտ Մաթևոսյան դրել էր, իսկ պարզ է այդ երկու ամեն ինչ հանգուցվում էր երկու խոշոր կենտրոնական կերպարների վրա, մեկը առարման առաջնորդը, որ ճարտարապետն էր Սոս Սարգսյան, մյուսը հոգևոր առաջնորդը, որ վանահայրն էր Կարեն Ջանեբեկյանի ծիծղուն, հետաքրքիր մեկնաբանությամբ։ Չեզոք գոտին մի հանճարեղ գործ է մտավորականների մասին, մի Թորոմոնյանն է, չէ, մարդը մրջունի պես,
հետազոտում է անին, փորում է, գտնում է, բացահայտում է, ընկան նվիրյալ, ամեն զրկանք իր հետ, կիսասոված, կիսահակնված, մի զարմանալի երևույթ և բոլորը դերակատարները, ասենք Կարեն Ջարնբեկյանի փայլուն դերակատարում է հետը, ես Կարենի շատ եմ սիրում, շատ բարձր եմ գնահատում։ Երբ որ Կարլեն Վարժապետյանը դերը բերեց, ես կարդացի, տվեցի նախկին կնոջս, կարդաց, ասես չէ, դու այսքան տեքստ չես սովորի, հնարավոր չի, ես եղա, տարա ասի Կարլեն ջան, ես չեմ կարա, չեմ կարա, ի վիճակի չեմ ես դա հաղթարել, թող ինձ հանգիստ։ Բայց չէ կարեմ, ման մի խոսքով ես կողմ են կողմ սկսեց ինձ համոզել, ասի չէ կատիգորիկ չէ, որտեղ իսկապես ահավոր մեծ տեսարաններ, ահավոր մեծ տեքստեր, ես իմ ընդեղ լոբուտը հասելա, ես իմ ինչ, է, ժողովուրդ, այկ եք, ու սենց մի եք համանալուկ, ասի չէ, անցավ մի արժամանակ նորից եկավ, բերեց գիրքը, և այդ տերտերի դեմք ասետես ինչ կեզ նմանը, ոպշիմ Կարլենը ամեն ինչ արեց, խապեց ինձ և տարավ։ Տարավ եվ ես ընկան շնորհակալ եմ իրանից, որ այսօր այդ դերով ես հանդես եմ գալիս, ես իմ արդեն շատ որ թիվներ դա երևի էլի 80-ական թվականներն էր, դա իմ լավագույն դերերից մեկն է հեռուստատեսության, որը որ սոսի հետ մենք ստեղծեցինք և լավ բեմադրություն դարձավ։ Պիեսի վրա աշխատել է ինձ համար նկարահանվել է մեծագույն և ցավ էր և ուրախություն և հրճվանք, արվեստի հրճվանք։ Ես շատ շնորհակալ եմ Հրանտ Մատևոսյանին և շնորհակալ եմ Կարլեն Վարժապետյանին, որ այդ գործը բեմադրեց։ Դա ես համարում եմ լավագույն դերերից մեկը, այդպես պետք է համարի նաև Կարեն Ջարնբեկյան։ Խոսքը նվիրվելու մասին է, մտավորականի պարտականության մասին է, խոսքային մասին է, թե այս ժողովրդին մենք ինչպես ենք ծառայում, և ծառայում ենք արդյոք։ Ես կուզենայի մի քիչ խոսել Կարլենի, ուրեմն, այնպիսի մի հատկության մասին, ինչպիսին դերասան սիրել և դերասանի հետ աշխատել կարողանալն է։ Դա ամեն մի ռեժիսորի չի տրված, դրա համար շատ դերասաններ, հիմնականում տաղանդավոր, շատ մեծ հաճույքով են Կարլենի հետ աշխատում, որտեղ տաղանդավոր ռեժիսորը միշտ ուզում է տաղանդավոր դերասանի հետ աշխատել մի պարզ պատճառով, որպեսզի իր մտքերը կարողանան տեղ հասցնի։ Առաջինը հիշում եմ, թե ինչքան հրաշալի մարդ էր Կարլենը, ինչքան պարկեր, ինչքան կարգ է, ինչպես ասում են, պարյադը չլի, այդ հենց, եկոտ շատ տաղանդավոր մարդ էր և նվիրալ մարդ էր, հայենասել մարդ էր, ամբակ գորգոր չեր, բան չեր, մեղմ ձայն ուներ ինքը, այդպես շատ կրթված ինքը, բայց շատ խորը մարդ էր և այո ճիշտ են անում, որ հեռուստատեսային թատրոնի ազգային երանգները կապում են նրա հետ, այդպես է։ Կարլենը շատ զարմանալի ռեժիսոր էր, երևի դերասանների երազած ռեժիսորներից, որը լրության մեջ էր աշխատում, լրություն, որի մեջ կարող էր ծնվել իսկական արվեստը, իսկական որոնումը, որի մեջ կարող էր ըմբռնել անըմբռնելին։ Ես նրա ձայնը չեմ հիշում, գիտեք, ես փորձեցի հիշել նրա ձայնը և չհիշեցի, միայն ժպիտը և շատ ուշադիր աչքերը։ Կարլեն Վարժապետյանը յուրովի մոտեցում ցուցաբերեց դերասանի հանդեպ և հետո աշխատանքը ավարտելուց հետո հասկացար, որքան նուրբ էր նա, որքան կիրթ էր, որքան զգուշ էր դերասանի հետ։ Համենայն դեպս աշխատանքը, բավականին ծավալուն և բազմամարդ աշխատանքը շատ աննկատ անցավ, անձամբ ինձ համար, մանավանդ այնտեղ ես խոսում էի ոչ միայն հայերեն, նաև ռուսերեն, որտեղ մենք գալիս էինք Պետերբուրգից և այլ,
Անահիտ Թոփչյանի հետ էր հիմնականում մեր դիալոգները, և որքան զգուշ էր Կարլենը, որքան հավասարակշռված էին նրա նկատողությունները, մարդը պատրաստ էր անել ամեն ինչ դերասանին օգնելու համար, դա շատ հազվադեպ է պատահում։ Երբ որ նա կամերաները, բաները մոռացած, կարծես թե մոռացած, անշուշտ ուշադրության տակ էր այդ ամենը, նա աշխատում էր դերասանի հետ։ Արեն Ջանեբեկյանը այնտեղ լավ տեսարան կար, Հրանտը հոյակապ էր գրել այդ տեսարանը, երբ որ վարդապետը խոսում է ժողովրդի հետ և այդ չնչահավատ ժողովրդին, ինչ, ասում է դուք չնչահավատները, չգիտեմ ինչ, բայց վարունգից, բանից, չգիտեմ խղճից, բանից և այն, Կարենի շատ դուր էր գալիս այդ մոնոլոգը, բայց հիմա դա պետք է ասվում մասսայական տեսարանի, մասովկայի հետ, ժողովրդի հետ է խոսում, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, հինգը դուբլ, բացարձակ, Կարենը շփոթվում է, ընդհատում է, ջղայնանում է, թզբե խփում է գետնին, չգիտեմ ինչ, Կարլենն ասեց, ինչ է եղել, ինչի՞ մեն, ասի չգիտեմ, ասի նայում է ժողովրդին, սկզբից լավ է սկսում, հետո ինչ-որ մի դեմք է գտնում, դրանից ներվային անում, ա, չգիտեմ, և, հա, ասեց, հասկացա, լավ, ասեց, կամաց, սուսուփուս, մասովկան հանի, մասովկան հանեցինք պավիլյոնից, եկավ ասեց, Կարլեն ասեց, ինձ ու արշակին ո՞նց ես վերաբերվում, լավ եմ վերաբերվում, ոչ վերաբերվում, ասես դե հիմա ես որտեղ Կարենը մեկ էս կողմեր խոսում, մեկ էս կողմեր ժողովրդ, ասեց հիմա արշակը ստեղ կկանգնեմ, ես է ստեղ կկանգնեմ, դու մեզ հետ խոսի, առաջի դուբլից ստացվեց։ Այն որ ասմա լոբուտը ծաղկելա, է եկեք, այն որ ժողովրդին կանչում ասմա դիմացեք, ոչինչ լավ կլնի, վերջը լավ կլնի, այս շշմելու, և այդ վանականը գիտեք ինչներ ինձ, ոչ թե վանական էր, այսպես ասած, վե բարձրից, աստծո կողմից, այլ նորմալ, հասարակ, մի մարդ, որի հետ կարելի էր շփվել մարդկային լեզվով, հասարակ և հողեղեն էր ինքը, կարևորը, որ հողեղեն մարդ էր, ոչ թե վանական էր, այսպես ասած, դրածո։ Ռեժիսորը այն մարդն է, որը պետք է դերասանին այնքան ճիշտ բացի, այդ բանալին այնքան ճիշտ, այդտեղ բարկանալու հարկ չկար, ասես ինչի չի ստացվում, պետք է հասկանաս, շատ արագ է հասկանում, ժամանակ չկա, մեր աշխատանքի բնույթի վատ կողմներ, ոչ ժամանակ չկա, եւ պետք է շատ արագ կողմնորոշվել, եւ փորձարու ռեժիսորը շատ արագ էլ այդ բանը կարողանում է անել, բայց պետք է դերասանին շատ լավ սիրես, այ սա Կարլենի լավագույն հատկություններից մեկն է, որտեղ նա շատ լավ ասում է, միշտ ասում է, ասում է, հանդիսատեսը նայում է մարդուն, էկրանում նայում է մարդուն, իսկ մարդ դերասանն է տվյալ դեպքում, ուրեմն ինչ ֆոկուսներ էլ անեք, չանեք, միևնույն է, ինքը մարդուն է նայում, ուրեմն մարդու հետ պետք է աշխատել։ Ճարտարապետը Հրանտի ինձ համար հեռուստատեսությունում խաղացած ամենասիրելի դերն է, շատ խորը երևույթ է, ես հիմա չեմ կարող բոլոր ամեն ինչ արտասանել, բայց եթե հիմա դուք նայեք, կտեսնեք ինչ մեծ գործ է և ինչ մեծ կերպար է ստեղծված, ինչ հրաշալի կերպար է ստեղծված, մենք այդ կերպարներին, այդ մարդկանց կարոտ ենք, ես տեսել եմ դրանց, ես դրանց հետ աշխատել եմ, Լևոն Քալանթար, հա, Գուլագյան, Վավիկ Վարդանյան, Տիգրան Շամիրխանյան, դրան բացառիկ ծնունդներ էին, բացառիկ երևույթներ էին, այդ շարքից էին դրանք, այդ կարգի բարձր մտավորականներ էին դրանք, չէ, իհարկե, Չեզոք Գոտին ինձ համար բացառիկ, ճարտարապետի կերպար մի բացառիկ, Կարլեն Վարժապետյան ռեժիսորին ճանաչողները ասում են, որ Կարլենի մոտ երեք կարևոր առանձնահատկություն միաձույլ էին. հիմնավոր մասնագիտական կրթությունը, էկրանի գեղարվեստատեխնիկական հնարավորությունների իմացությունը և ազգային ընդգծված բնածին նկարագիրը. Նա իր գործում նորարար էր, լավ էր հասկանում ռեժիսորի վճռական խոսքի արժեքը, բայց երբեք չէր պատկերացնում այդ խոսքն առանց դերասանի, նկարչի ու օպերատորի մտահղացումների ու լուծումների։
Ստեղծագործական պրոցեսում նա միշտ էլ սերտ համագործակցում էր թե հեղինակի և թե ամենակարևորը նկարչի և օպերատորի հետ։ Մի խումբ էինք եր Ֆրունզի հետ, նկարչյան օպերատոր, ու նեզ լավ էր է, որ միասին երեքով որ նստում ենք, ամեն հարցերը հանգիստ լուծում էր, ոչ մեկս բան չեր, ըմբոս չեր, ոչ մեկը նենց բան չեր, հանգիստ էր գնում էր զրծները։ Պայմանավորում ենք ինչ պտի արվի, ոնց պտի արվի, այդ մնացած արդեն ստուդիայում ենք անում։ Դեկորացիան պատրաստում էր բաներ, ուստի տեղադրելուց նոր ճշտումներ մտցնում ենք, այս կամ կամ ենք կամ էլ է։ Չեզոք գոտի ներկայացման բեմադրող նկարիչն էր Գաստելո Գասպարյանը, ով ռեժիսորի համախոհը լինելով կարողացել էր ստեղծել ճարտարապետական, համապատասխան միջավայր և գեղանկարչական հետաքրքիր ձևավորման միջոցով օգնել հերոսներին բացահայտելու իրենց մարդկային նկարագիրը։ Դանախ ինձ հարազատ թեմա էր, ես շատ քանդված եկեղեցիներն եմ նկարած, վաղտեն միշտ էլ դա նկարել եմ, որ գիտենք դա դեպքում խնդիր չունեի։ Ինձ դժվարություն էներ, որ արտադրական ցեխում կարողանային այդ իրականացնել բան։ Միտեղ ստիպված էինք իսկական քար դնենք, որ այդ մուրճի ու քարի ձայնը լինի, դեկորը ամբողջ թե փայտից բան ծրած, բայց խաչքարի մի մասը դրինք իսկական քար, որտեղ ձայնը լավ գալիս էր, էլի։ Իսկ արդեն մյուս խորանները, պատերը, այնքան հարազատ էր, որ բան չունեի։ Կարլեն էլ այդ հաշվով ինձ միշտ վստահում էր, բեմադրությունների ժամանակ մենք շատ քիչ էինք խոսում, ոնց որ աչքով իրար հասկանում ենք ինչ պիտի արվել։ Մենք միշտ այդպես պուլտին, երբ որ իրար կողքի նստած էինք լինում, եթե տեսարանը ստացվում էր, դրա մասին ասել պետք չէր, որովհետև բավական էր մի թեթև նայել Կարլենին, նրա ռեակցիան անմիջապես երևում էր, և ձեռքերը սկսում էր այսպես շփել, շփում էր ձեռքերը, ներքին ուրախություն էր ապրում, ստացվում է տեսարանը։ Հարասարակ Կարլենը շատ հետաքրքիր անձնավորություն էր, շատ հարուստ, հետաքրքիր, որոնող միտք, ներքին ծրագիր ունեցող, իր կյանքը, իր ապրելը, իր համար ծրագիր նկատող, ընդ որում ազգային արժեքներին ծառայեցնելու ծրագիր նկատող արվեստագետ էր, և այդ տեսակետից թե ձգողական ուժ ուներ, թե կարողանում էր իր ասելիքը տեղացնել, բայց միայն ժամանակ այնպես էր, որ սիրում էր այս մարդուն, իր հետ մտերմանալը հեշտ էր, որովհետև նախ որ չափազանց ազնիվ էր, ազնվական մի շերտ կար իր մեջ, մի շատ նկատելի շերտ, ազնվական մաքուր մարդ էր, և հետո իր հոգսին հետ ապրող մարդուն չես կարող չհարգել, և հոգսն էլ, երբ որ այս կամ մաքուր է, ամիջապես միանում ես իրեն։ Իր տեսակը այդպիսին էր, որ մի քանի ուղություններից առաջ էր, ինքը իր ծրագրի ծառան էր, իր ծրագրի զինվորն էր։ Մենք դիտելու ենք Կարլեն Վարժապետյանի բեմադրությամբ Հրանտ Մաթևոսյանի Չեզոք գոտի ներկայացումը։ Մաղթում եմ հաճելի դիտում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ կիրակին։